Հարցամար 27 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21-ն կառավարության որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով առաջարկում ենք պետական բյուջեի մասին օրենքում կատարել լրացումներ եւ փոփոխություններ եւ նախարարության հատկացելի գումարով 3 հատվածներում իրականացնել կամ ավարտել ճանապարհաշինարարական աշխատանքներ։ Նրանցից մեկը Լոռու մարզում է, Ստեփանավան Յաղդան կոչվող հատվածում, բայց 8.1 կիլոմետր ճանապարհից այս տարի 6 կիլոմետր է կանենք, 2 կիլոմետրի այլ ծրագրով նախատեսված է խողովակների փոխելու գործընթաց, այդ հատվածը կթողնենք, խողովակները կփոխեն այլ ծրագրով, հաջորդ տարի կասֆալտապատենք, հիմա 6 կիլոմետրի համար ենք ուզում գումար հատկացնել, մյուսը Սիսիան-Դաստակերտ հատվածն է եւ երրորդը Տաթև աղվանի հայտնի ճանապարհահատվածի մի կտորը 17.5 կիլոմետրը, առաջ եկած թերությունները վերացվեցին եւ հիմա այդտեղ վերին շերտն է տեղադրվում եւ այդ վերին շերտի տեղադրման համար գումարը պետք հատկացնել, այս նախագծով առաջարկում ենք այդ գումարը հատկացնել, ընդհանուր առմամբ նախագծով 2 միլիարդ 734 միլիոն դրամ է նախատեսված, որից 2 միլիարդ 689 շինարարության համար է, 25 միլիոնը տեխնիկական հսկողության, 19 միլիոնը հեղինակային հսկողության։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սանոսյան, նախ անդրադառնանք Տաթև աղվանի հատվածին, որովհետև կառավարության նախորդ նիստերում առիթ ունեցել ենք խոսելու, դուք հիշում եք, որ նախորդ տարվա վերջին այդ ճանապարհը մի փոքր ֆորս մաժորային իրավիճակում շահագործման հանձնվեց եւ ի սկզբանե նախատեսված էր ճանապարհը որպես միջհամայնքային նշանակության ճանապարհ եւ շահագործման հանձնվեց, բայց հետագայում այս տարի մենք տեսանք, որ ճանապարհը շատ լուրջ խնդիրներ ունի եւ փոսեր էին գոյացել եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մենք ըստ էության տարվա սկզբից սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ եւ հիմա իմ ունեցած վերջին տեղեկություններով մեծ մասը խնդիրները լուծվել է եւ մնացել է վերջին 500 մետրանոց մի հատված, որտեղ այդ փոսերի հարցը պետքա լուծենք։ Ճիշտ եմ հիշում, պարոն Սանոսյան, տեղեկատվությունը։ Ճիշտ եք հիշում, ուղղակի հիմա 500-ից էլ արդեն ավելի քիչ է մնացել, հավանաբար վաղը այլևս փոսեր չենք ունենա, ամբողջովին ասֆալտ տարածած կլինի եւ երրորդ շերտը արդեն տեղադրման պրոցեսը սկսվել է, մոտ 5-8 կիլոմետր տեղադրվել է, հավանաբար եթե հասցնենք հաջորդ կառավարության նիստում մյուս շինարարին գումար կհատկացնենք այնտեղի վերջին շերտի համար, եւ այս ընթացքում չի բացառվում, որ քանի որ բավական շատ էր խնդիրները որոշ տեղերում նորից եթե խնդիրներ ծագեն, ընդհանրապես շինարարները դրանք կշտկեն եւ վերջին շերտը կտեղադրեն։ Ես նկատի ունեմ հիմա, օրինակ, ես աշխատանքը, որը արվել էր, ընդ որում հիմնային էին աշխատանք պրոբլեմների հիմնականում, որտեղ հիմքը թույլ էր, քանդում էին եւ հիմք ամրացնում էին քարի շերտով եւ այլն եւ այլն, այդ ինժեներական լուծումներով, բայց հիմա մենք համոզված ենք, որ այդ ճանապարհը նաեւ բեռնատարներին պատշաճ կսպասարկի, հա, այդ վիճակի ենք վերել ճանապարհը, թե էլի դեռ ինչ որ կասկածներ ունենք։ Կարելի ասել 90%-ով վստահ ենք, բայց կարող են լինել որոշ տեղեր, որտեղ խնդիրներ կծագեն, որովհետև եղան դեպքեր, երբ որ չկար խնդիր, հարևան հատվածը քանդում փոխում էին, մի այլ տեղ ինչ որ խնդիր էր բացվում, այդպես փոխել են, այսինքն արդեն հավանականությունը քիչ է, որոշ տեղեր կարող է լինեն, բայց տոկոսային առումով շատ քիչ, եւ ենթադրում ենք երրորդ շերտի տեղադրումը այդ առումով հարցը կարգավորի, եւ նաեւ գիտեք կշերկների համակարգը, որ հիմա կիրառվում է, եթե մեր այդ հատվածով անցնող բեռնատարները շատ արդեն գերբեռնված չլինեն, որովհետեւ հիմնականում ճանապարհը, այսպես ասած, շարքից դուրս էր եկել Կապանից Երևան եկող ուղությունը, ոչ թե հակառակ, որը ցույց է տալիս, որ
Naev bați era starber hântirneriți, eteh care vor mehi bajin une, naev ți-am dat bernvas mechina. Eu am închet atvațum, ișcan hascața, arten kșerkeng, mștapes gorțoh kșerkeng, te va drele arten, ai eu? Sisianu. Ai vor eceana paru vansnelis, mi-e vnet kșerkov, pe ca evgena cogneri, evie cogneri, pe ca kșerven, ha? Գործընկերները կօգնեն, եկող մեքենաները բոլորը կշռում են։ Գնացողները չեն կշռում, ի՞նչ տարբերություն մեզ համար գնում է, թե գալիս է քաշը քաշ չի։ Հա՞։ Չլսեցի հարցը, պարոն վարչապետներով։ Հիմա համ գնացողներն են կշռվում, համ եկողները, թե՞։ Միակողմանի, պարոն վարչապետ, մեկ հատվածի վրա է տեղադրված, դեռևս վերջնական նաև այդ կահավորման աշխատանքներն էլ ավարտված չի, մի քանի օր է գործարկել ենք։ Աշխատանքները շարունակվում են, նաև երկրորդ կշերքն ենք նախատեսում այս փուլում, առաջիկայում կլինի, դրանց մասին ևս ավելի պատշաճ կզեկուցենք։ Շատ լավ, դե արդեն զգացվում է, եւ որովհետեւ արդեն տնտեսվարողներից որոշակի հազանգեր կան, հազանգը որն է, անհանգստություններ, եւ հիմա մենք տեսնում ենք, որ որոշ դեպքերում, երբ որ նախատեսվածից կրկնակի, այլ նախատեսվածից երրակի, ավել երրակի, անգամ ավել բեռնված մեքենաներ են գնում, ընդհանրապես այս թեմաների հետ կապված ուզում եմ ասել, որ մենք մեր ամենակարևոր եզրակայությունը հետևյալն է, որ մեր երկում պետք է գոյություն ունենա ստանդարտներ, ընդհանրապես ամեն ինչի ստանդարտ, այդ թվում նաև բեռնափոխադրումների ստանդարտ, և այս քշերքների տեղադրման պրոցեսը դրա ամենակարևոր բաղադրիչն է, որ ի վերջո ստանդարտ լինի, լավ, մեր ճանապարհներով ինչպես կարելի է երթևեկել։ Բայց պարոն Սամսյան, վերադառնալով Տաթև աղվանի Տաթևի թեմային, ուզում եմ հիշեցնել հարգելի գործընկերներ, որ մենք նաև ընթացքի մեջ է Տաթևի ոլորանները շրջանցող և Տաթև գյուղը ըստ էության շրջանցող ճանապարհի շինարարությունը, Տաթև Լծեն, հետո Լծեն Շամբ, Լծենից Նորավան, որը արդեն կմիանա Մայրուղուն, և պարոն Սանոսյան, մենք այդտեղ էլ ճիշտ է աշխատանքներ ենք իրականացնում, այդտեղ ինչ վիճակում է աշխատանքները։ Այդտեղ ինչ վերաբերում է M2-ից Նորավանով դեպի Շամբ հատվածին, նախորդ տարի արված աշխատանք է, բայց նորից նախատեսված չի ծանր բեռնատարների համար, և հիմա մենք, քանի որ միջազգային ծրագրով է արվել, իրենց հետ բանակցում ենք հենց այդ ծրագրի շրջանակներում ևս մեկ շերտ տեղադրելու, ինքը ամբողջովին նոր ասֆալտապատված է, բայց նոր շերտ տեղադրենք, որպեսզի ծառայի բեռնատարներին։ Մենք Շամբ Լծեն հատվածում ունենք 6 կիլոմետր, որը բավական ժամանակ է մրցույթ շահող ընկերություն կա, և որոշակի աշխատանքներ է անում, բայց մենք դժգոհություն ունենք տեմպի հետ կապված, և ունենք արդեն Լծեն Տաթև հատվածում երկու շինարարական ընկերություն, որոնցից մեկը 4 կիլոմետրից ավել արդեն ասֆալտապատում իրականացրել է, հավանաբար սեպտեմբեր ամսին իր 10 կիլոմետրը կավարտի երկու շերտ ասֆալտապատումով, նույնիսկ շինարարի մոտ կա միտք, որ երրորդն էլ անի, այսինքն ամբողջությամբ իր հատվածը ավարտի, եթե կանի, մենք իրենցից մինչև նոյեմբեր ուզում ենք երկու շերտը, եթե ավելի արագ կանեն, շատ ավելի ցանկալի։ Երկրորդ շինարարի հետ դժվարություն կար, դանդաղություն կար, բայց հիմա վերջերս մոտ 20 օր է, բավական լավ նաև տեմպ կա, այսինքն այդ հատվածում մեր գլխավոր պրոբլեմը շարունակում է մնալ Լծենից Շամբ հատված, որտեղ գործող ճանապարհ կա, բայց բեռնատարների համար անցանելի չէ նեղ է, և բայց մենք հիմա այդ ճանապարհի հատվածի համար էլ ունենք, չէ՞, պայմանագիր կնքած, ամեն ինչ պայմանագիրն էլ մրցույթ է եղել և պայմանագիր կնքվել, գումարը հատկացվել է պայմանը, ամեն ինչ, մենք հիմա և նախատեսված է, որ այդ կտորն էլ նոյեմբերին պիտի շահագործման հանձնի, այո, բայց մենք հիմա ոնց որ թե մտավախություններ ունենք, որ այդտեղ է կարող է պրոբլեմներ ունենանք, այն տեմպը, որ հիմա տեսնում ենք, այո, դե դա խնդրահարույց է, և պետք է, դա շատ կարևոր նշանակության ճանապարհ է, և պետք է բան անենք, այդտեղ կարողանանք խնդիրներ կարգավորել, և հիշում եք նախորդ անգամ, երբ որ պարոն Խաչատրյան, քննարկում ենք պետական գնումների հետ կապված համակարգի բարեփոխումների թեման, այնտեղ գաղափար հնչեց, որ որպես գործոն,
հաշվի առնվի նաև տվյալ փուլում ընկերությունների ծանրաբեռնվածությունը, որտեղ հիմա մենք ցավոք սրտի որոշ տեղերում նկատում ենք իրավիճակ, երբ որ ընկերությունները այդպես ինքնամոռաց մրցույթների մասնակցում են, հաղթում են, հետո ժամկետների առումով պետական պատվեր իրականացնելու խնդիր են ունենում, մենք պետք է իհարկե եթե ժամկետում չհասցնի, մենք մեխանիզմներ ունենք, սև ցուցակ, բանկային երաշխիք, բայց դրանից մխիթարություն չի դա, որովհետև մեզ պետք չի, որ մենք բանկային երաշխիքը հետ քաշենք կամ դուգանենք կամ սև ցուցակ գցենք, մեզ ճանապարհն է պետք։ Եվ այս դեպքերում, այս նման դեպքերը պետք է հստակ վերլուծել և հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, որովհետև տարօրինակ է, երբ որ ընդ որում մրցույթ հայտարարվում է հստակ ժամկետով, ընկերությունները մրցույթները հաղթում են առանց խոչընդոտի, ուրախ ենք մենք, շնորհավորում ենք, որ հաղթում ենք, մեր խնդիրն է, որ նախատեսված ժամանակում մեր ճանապարհը հանձնեն մեզ պատշաճ որակի։ Եվ սա պրոբլեմա էլի գնումների համակարգի հետ կապված։ Տեսեք, մենք անընդհատ այդ բանի առաջ ենք, անընդհատ այդ երկընտրանքի և այլ ընտրանքի առաջ ենք։ Մի դեպքում մեկ անձով գնում իրականացնելիս վստահ չենք, թե ինչքանով ենք օպտիմալ գին ունեցել։ Մյուս դեպքում, երբ որ մրցույթով ենք անում, այսպիսի իրավիճակներ ենք ունենում, և սա ամենևին էլ եզակի իրավիճակ չի, պետք է ասել, ուղղակի սա այս ճանապարհը հատուկ նշանակության ունեցող ճանապարհը, դրա համար առանձնակի ուշադրության կենտրոնում, բայց մենք տենց դեպքեր շատ ենք ունենում, երբ որ ընկերությունները շահում են, այսօր էլ ընենց շինարարական բումը Հայաստանի Հանրապետությունում, որ գործնականում ես անդադ կառավարության նիստերում ասում եմ, չգիտեմ, ինչ-որ սահերքող որևէ փաստարկ կամ փաստ կա, որ ըստ էության բոլոր շինարարական ընկերությունները, ճանապարհ շինարարական ընկերությունները շատ լրջորեն ծանրաբեռնված են, այսինքն ունեն պատվերներ և ընդհակառակը, մենք պատվերներ ունենք, որ այսօր մտավախություն ունենք, որ էլի մրցույթ է լինելու, ինչ-որ մեկը հաղթելու է և չի իրականացվելու, որովհետև որ տեսնում ենք, թե ինչքան են ծանրաբեռնված, այս բուֆերները պետք է մտածենք անպայման ինչ-որ մի բան անենք։ Համեցեք, Պասանս։ Իսկապես այդ խնդիրը կա և մենք առաջիկայում գործընկերների հետ ևս 2-3 որոշում ենք փորձում համատեղ անցկացնել գնումների մասով, խոսքը նաև հետևյալի մասն է, այն ընկերությունները, որոնք բավական շատ մրցույթի արժեքից խնայողություն են տալիս, առաջին հայացքից այդքան գումար են իջնում, կարծում ենք այդ ընկերությունների մոտ պետք է կրկնակի հսկողություն սահմանել և հասկանալ ինչի հաշվին իրենք կարող են այդքան ցածր արժեքով արդյոք որակյալ աշխատանք կտան, թե չէ։ Մյուս խնդիրը նաև, որ այո, այսօր այն ինչ կառավարությունը ցանկանում է անել, մեր երկրի շինարարների հզորությունը չի բավարարում։ Նախորդ տարի, եթե ես մեկ հոդվածով օրինակ բերեմ, 33 միլիարդ հատկացվել էր հիմնանորոգումներին, մեր շինարարները կարողացան 21 միլիարդի աշխատանք անել, այսինքն չկարողացան այդքան գործանել ճանապարհների, թե ուրիշ ճանապարհների մի հոդվածով հիմնանորոգումը 33-ից 21 միլիարդը ծախսեցինք, այսպես ասած, այս տարի արդեն 60 միլիարդ հատկացրել ենք, այսինքն 3 անգամ ավելին, բայց այս 60 միլիարդը հատկացնելուց առաջ, թե կառավարության ծրագրերով, թե բանավոր, թե գրավոր, բոլորը գիտեն, որ մենք 500 կիլոմետր և ավել ճանապարհ ենք կառուցում, դա ենթադրում է մեր շինարարները պետք է անդադ իրենց հզորությունները, կարողությունները մեծացնեն, և վերջերս բոլորին հրավիրել ենք նախարարություն, ասել ենք այն երևույթը, որ ձեզ կթվա, թե դեկտեմբերին կներենք, որ ես ամառը չաշխատեցիք և ծրագիրը կտեղափոխենք 23 թվական, այդպես չի լինելու։ Բա ոնց է լինելու։ Կպատժենք, պայմանագիրը կդադարեցնենք, կգնան սև ցուցակ և այլն։ Վերջապես բարեխիղճ շինարարները պետք է հասկանան, որ չեն կարող այդպես աշխատել, և տպավորություն ես տեսնում, մեր ոլորտը այդպիսին է, բայց իրականում կան բավական լավ շինարարներ, պատշաճ աշխատող, որակով աշխատող, և թող տարբերություն լինի նրանց մեջ, այլապես հիմա միայն բանկային երաշխիք են կիրառում, չի տարբերում լավ ու վատ շինարարը, գոնե այսպես կտարբերվեն, ովքեր նորմալ կաշխատեն, իրենց պայմանագրերը կավարտեն, նորմալ կվճարեն, գնանք առաջ, ովքեր չէ կպատժվեն, կարծում եք խելքի կգան։ Շատ լավ, այդ շատ կարևոր խնդիր է, որովհետև էլի մենք նաև, տեսեք, մենք ծախսային հատվածը բյուջեի վերլուծելիս կապիտալ ծախսերում մենք տեսնում ենք թերակատարումներ, և այստեղ պետք է հասկանալ, որ միայն կառավարությունը չի, որովհետև
ըստ էության կապիտալ ծախսերը ամբողջությամբ իրականացնողը մասնավոր հատվածն է, ճիշտ, այսինքն մենք ըստ էության պետական շինարարական կազմակերպություն չունենք եւ մասնավոր հատվածն է, ընդ որում այդ ցայտնոտային իրավիճակները կամ կիսա ցայտնոտային իրավիճակները որակի վրա էլ են ազդում, որովհետեւ մենք մի կողմից պարտադրում ենք, որ ժամանակի մեջ մնա, եթե ինքը ճիշտ ժամանակացույցով չի աշխատում, նաև որակի հետագա խնդիրներ ենք ունենում։ Մենք քանի դեպք ենք ունեցել, երբ որ շատ լուրջ ծրագրեր, շատ երկար, հետո պարզվել է, որ որակի խնդիր կա, եւ ընդհանրապես, երբ որ ստանդարտի մասին խոսում ենք, մենք ճանապարհաշինական ստանդարտի հետ կապված խնդիրներ ունենք, բայց մյուս կողմից էլ մենք չենք կարող ասել ամբողջ երկրում շինարարությունը դադարեցնում ենք, միջև բան ստանդարտ ունենանք, որովհետեւ ստանդարտը մի հարց է, ստանդարտի համապատասխան աշխատող ընկերություններ ունենալը երկրորդ հարցն է։ Եվ այս հրապարակային քննարկումը նաև նրա համար է, որ այդ ոլորտի նաև օտարերկրյա ընկերություններ, նաև պոտենցիալ ներդրողներ իմանան, որ մենք հսկայական դաշտ ունենք, որտեղ հնարավոր է աշխատել։ Եվ սա շատ կարևոր առանձնահատկություն է եւ շատ կարևոր ուղերձ է։ Այս թեմայի հետ կապված էլի ուղղակի առնչություն չունեցող, որովհետև Ստեփանավան Ագարակ Յաղդան ճանապարհի մասին է խոսքը, սա եթե ճիշտ եմ հասկանում, Ստեփանավանից դեպի Ալավերդի օձուն տանող ճանապարհն է, այստեղ ես մի դիտարկում ուղղակի պիտի անեմ, որը ու թեմայի հետ ուղղակի կապ չունի, էլի ծրագրերի ապահովման առումով, եւ նույնիսկ վստահ չեմ, որ ինչ որ կասեմ վերաբերում է հենց այն հատվածին, որտեղ նորոգումա տեղ ունենում։ Ես վերջերս այդ ճանապարհով անցնում էի եւ նկատեցի, որ ճանապարհին կա կամուրջ, բավականին հին կամուրջ կա, եւ ճանապարհից երթևեկելիս, օրինակ այդ կամուրջը մի պահ երևում է, հետո հաջորդ պահին անցնում է ծառերի հետևը։ Եվ ես այդ ժամանակ ուղղակի մտածեցի, որ սա այն դեպքն է, որ պետքա չխնայել եւ ծառերը կտրել, մի փոքր ավելի ուշ, մի փոքր այլ տեղում կրկնակի երրակի չափով ծառեր տնգել, այդ կամուրջը մի քիչ կարգի բերել, լուսավորություն իրականացնել, որովհետեւ այդ ճարտարապետական հուշարձանն է, եւ վերջո ճանապարհի բովանդակությունը եւ էսթետիկան ամբողջությամբ փոխում է։ Ընդ որում լուսավորության թեման նույնպես մեզ համար ցավոտ թեմա է, մենք պետք է ընդհանրապես այս ոլորտներում էլ աշխատելիս պետք է հաշվի առնենք, որ լուսավորություն չի նշանակում լույս կախել, լուսավորությունը պատմական կամ հուշարձային լուսավորությունը այդ առանձին ոլորտ է, գոյություն ունի լույսի դիզայն, գոյություն ունի լույսի դիզայներ, եւ մենք պետք է անպայման ամեն ինչ որ անում ենք, անենք պրոֆեսիոնալ մակարդակի, որովհետեւ շատ դեպքերում մենք լինում է, որ գումար ենք ծախսում, մեր փաստաթղթերում ֆիքսում ենք, որ ծախսեցին գումարը, արեցին, հետո ուզում ենք գնանք տեսնենք արդյունքում ինչ ենք ստացել, տեսնում ենք, որ ինչ-որ միջակ, ինչ-որ բան ենք ստացել։ Ես կարծում եմ, որ էլի ստանդարտի խնդիր, հասկանում եք։